լրատվամիջոցների հարգելի ներկայացուցիչներ, հարգելի համախոհներ, ժողովրդավարական ուժերի արտակը այսօր հրավիրել այս ասոլիսը ներկայացնելու համար իր որոշումը Հայաստանի Եվրոմիության անդամակցելու հարցով հանրաքվե կազմակերպելու թեմայով ստորագրահավաք կազմակերպելու վերաբերյալ։ Դուք գիտեք, որ հունիսի 17-ին ժողովրդավարական ուժերի հարթակի առաջարկով խորհրդարանական լսումներ, սկզբից եղան արտահերթ լսումներ Եվրոպական ինտեգրման հարցերով մշտական հանձնաժողովում, իսկ ամսի 21-ին տեղի ունեցան խորհրդարանական լսումներ նույն հարցով, ամսի 20-ին մենք նաև համաժողով կազմակերպեցինք նույն հարցով, և կա համախոհություն ամենայն դեպս ժողովրդավարական հարթակի ներսում և համակիրների լայն շրջանակում, որպիսի հանրաքվեն անցկացվի։ Այդ հարցով եղել են նաև հանդիպումներ և քննարկումներ իշխանությունների տարբեր ներկայացուցիչների հետ, բայց առայժմ այսպես վերջնական համախոհություն չկա այդ հարցում, դրա մասին խոսան մեր գործընկերները այսօր, բայց ամենայն դեպս կա որոշում, որ մենք շարունակում ենք գործընթացը, և այդ որոշումը այսօր կհրապարակվի, և դա վերաբերում է նրան, որ ժողովրդական ուժերի հարթակը նախաձեռնելու է ստորագրահավաք սկսելու գործընթաց, քանի որ դա որոշակի ժամանակ է տևելու և սահմանափակ ժամանակ, 45 օր է, դուք գիտեք, օրենքով սահմանված 50,000 ստորագրություն հավաքելու համար, դա բավականին բարդ գործընթաց է, և դրա համար այսօր կմեկնարկի միայն նախապատրաստական աշխատանքները, որպիսի մենք, հենց որ պատրաստ ունենք արդեն սկսել ստորագրահավաքը, դա սկսենք։ Այդ նպատակով մենք ստեղծել ենք արդեն Facebook-յան խումբ, որին բոլոր համախոհ քաղաքացիները կարող են միանալ, կոչվում է Եվրոքվե։ Մենք ունենք նաև էլեկտրոնային հասցեն, որով պաշտոնական էլեկտրոնային հասցեն, որով կապը կհաստատվի այս թեմայի շուրջ ժողովրդավարական ուժերի հարթակի հետ, և պետք է ասեմ, որ շատ կարևոր է, որ լայն, ամենալայն այսպես համախոհություն ապահովենք հասարակության մեջ, որպեսզի կարողանանք Հայաստանի դիրքորոշումը և Հայաստանի ժողովրդի որոշումը Եվրոմիության անդամակցելու հարցով վստահորեն հռչակել աշխարհին։ Այսօր մենք պատասխանենք հարցերին, և ես հիմա պետք է խնդրեմ մեր գործընկերները, ժողովրդավարական հարթակի ներկայացուցիչները, Արամզավենի Սարգսյանը, Հանրապետություն կուսակցության ղեկավարը, Լուսինե Հակոբյանը, Իրավունքի Եվրոպա հասարակական կազմակերպության ղեկավարը, Արման Բաբաջանյանը, Հանուն Հանրապետության կուսակցության ղեկավարը, Տիգրան Խզմալյանը, Եվրոպական կուսակցության ղեկավարը, Հայաստան-Եվրոպական կուսակցության, և Հարություն Քալաջյանը, Pro Armenia հասարակական կազմակերպության ղեկավարը, ներկայացնեն նաև այս հարցի կարևորությունը և իրենց դիտարկումները հարցով 5 րոպեի շրջանակներում, որից հետո կարողանանք նաև պատասխանել ձեր հարցերին։ Պետք է խնդրեմ հարցերը հասցեական նշեք, որպեսզի իմանանք ով է պատասխանելու, ու խնդրեմ Արամ Սարգսյանին միկրոֆոնի մոտ շնորհակալություն։ Բարև ձեզ,